Նորդ, այսինքն Մարտին մեկն է։ Վերջապես ձմերը վերջացավ, եկավ գարունը։ Գարնանը մեր ճպտումը և տաքացնում է արևը։ Իսկ նկատել եք, որ արդեն օրերը տաքացել են։ Շուտով ծառերներ են ողբոջելու։ Թռչունները կամաց-կամաց վերադառնում են։ Օրը տաքն ու պայծառ։ Որովհետև արդեն գարուն է։ Ախպեսես է գիժամիս, մարդուն հանգիստ չի տալիս, այսօր ուրախ օր կանի, վաղը ազրեր ու քամի, առավոտը պայծառ օր, կեսօրը մութ ու համբոր, մի հագնում է սպիտակ, մի կանաչին է տալիս, մի օր ծուրտ է, մի օր տակ, մի հնդում է, մի լալիս, ախ եսպես է գիժամիս։ Ձեզ արևելյան դպրոցի մեկի երեք դասարանցիներն են։